Ամբողջույն։ Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ Վահե Սահակյանին, Միացյալ Նահանգների Միչիգանի համալսարանի հայկական ուսումնասիրությունների կենտրոնի գիտաշխատողին, բարձես պարոն Սահակյան, ուրախ եմ ձեզ հյուրընկալել։ Դուք կազմել եւ խմբագրել եք Սփյուռքագիտություն քննական անթոլոգիա հատորը, որ բոլորովին վերջերս հրատարակեց Երևանի պետական համալսարանը, որտեղ դուք ավարտել եք այս համալսարանը։ Ինչի մասին է գիրքը, վերնագիր ինքնին ասում է սփյուռքագիտություն, բայց ավելի կոնկրետ։ Այո, գիրքը բավական երկար տարիներ է, որ զբաղվում եմ սփյուռքի ուսումնասիրություններով եւ շատ էի կարդում ոչ հայկական օտարալեզու, օտար հեղինակների հոդվածներ, աշխատություններ սփյուռքի մասին, որոնք հայկական սփյուռքի հետ առնչություն չունեն։ Եվ միշտ այսպես հետաքրքիր գաղափարներ էին այնտեղ հայտնվում, որ իմ ուսումնասիրությանը շատ էին օգնում, եւ անընդհատ մտքիս այդ հարցն էր առաջանում, թե ինչքան անգլալեզու ամերիկայում սովորող ուսանողները բախտավոր են, որ կարող են այս ամեն ինչը անգլերենով ընթերցել, ունենալ իրենց, չգիտեմ, ընթերցանության նյութերի մեջ։ Եվ միշտ այդ գաղափարը կար, ինչպես անել, որ Հայաստանում մի այդպիսի լավ հատոր հասանելի լինի հայերեն լեզվով։ Եվ տարբեր առիթներով խոսել էի, ուրեմն, գործընկերների հետ, այդ թվում նաև Գյուլբենկյան հիմնարկության հայկական համայնքների բաժնի տնօրեն Ռազմիկ Փանոսյանի հետ։ Եվ մի անգամ ուղղակի այդպիսի զրույցից հետո ասաց, եթե գրանտային այդպես դիմում գրես եւ ներկացնես, հնարավոր է, որ նայենք եւ որոշենք, որ աջակցենք այդ ծրագրին։ Երևի 2020 թվականի այդ պատերազմից առաջ էր, որ ուղարկեցի այդ թղթերը գրանտային, եւ մոտարապես հունվարն էր 2020, ներողություն, արդեն չխառնեցի, բայց հա, այդ թվերի լսեցի Գյուլբենկյանից, որ իրենք շատ ուրախությամբ ուրեմն կաջակցեն ծրագրին։ Հոդվածների ընտրությունը կատարեցի, այնուհետև խումբ կազմեցի թարգմանիչների, 10 հոգի թարգմանիչների հետ աշխատեցինք, որոնց մեծ մասը Հայաստանից, 2 հոգի արտասահմանից, բայց նույն Հայաստանից գնացած տարբեր բուհերում արդեն PhD ունեցող մասնագետներ, եւ գրեթե 1.5 տարի տևեց այս ամենը ու հատորը հրատարակվեց։ Հեղինակները օտարներ են։ Հեղինակները օտարներ են, բացառությամբ Խաչիկ Թոլյանի, որը մեր ամենահայտնի սփյուռքագետն է հավանաբար։ Առանց Խաչիկ Թոլյանի ես չէի պատկերացնի հատոր հայերենով, եւ 2 հոդված, որոնք Խաչիկ անգլերենով ուներ Թոլյանը, ես որոշեցի, որ 2 ընդգրկեմ, եւ այս առումով մի քիչ հայկական կողմնապահություն է եղավ, որովհետեւ ոչ մի ուրիշ հեղինակից 2 հոդված չկա, միայն Խաչիկ Թոլյանից։ Լավ, գիրքը կընթերցենք։ Ուզում եմ խոսենք ընդհանրապես սփյուռքի մասին, հատկապես պատերազմից հետո։ Սփյուռքի բնորոշումներից մեկը, որ իմ ընկալմամբ եղել է, դա հավատարմությունն է եղել Հայաստանի Արցախի նկատմամբ։ Այսօր, երբ որ մենք պատերազմում պարտվել ենք, կորցրել ենք տարածքները, կորցրել ենք Արցախի մեծ մասը, իսկ այն մյուս մասն էլ ռուսական վերահսկողության տակ է, այ ի՞նչ է փոխվել սփյուռքում այս իմաստով։ Կդժվարանամ այդպես ընդհանուր ասել, ընդհանուր սփյուռքում ինչ է փոխվել, բայց որոշ հատվածների մոտ զգալի փոփոխություններ կան։ Օրինակ, վերջերս, երբ որ Armenian Diaspora Survey-ն ենք անցկացնում, ես Կանադայում հարցազրույցներ էի անցկացնում, եւ այսպիսի տեսակետներ գալիս էին անընդհատ, հատկապես այն մարդկանց մոտ, ում հետ հայերենով էինք խոսում։ Հայերեն, ուրեմն հայախոս սփյուռքային տպավորությամբ ավելի կապված է Հայաստանին եւ Արցախին։ Եվ ասում են, որ գիտեք, մեզ համար ինչպիսի ցավ էր, որ մենք փաստորեն սփյուռքում չենք մասնակցում ոչ մի որոշումների Հայաստանում, բայց ինչ որ Հայաստանի եւ Արցախի հետ տեղի ունեցավ, մեզ նույնչափ, չգիտեմ, զգացմունք այն օրեն վնասեց, ինչ ասենք Հայաստանում ապրող մարդուն, որը թերևս ազգականներ, բարեկամներ, ընկերներ չկործրեց, բայց ինքը գոնե որոշումների մասնակցում է ընտրելով, ընտրվելով, չգիտեմ, տարբեր դիղանակներով, մինչդեռ սփյուռքում մարդը նստած շատ որոշումներ չի կարողանում մասնակցել, բայց այդ երևույթը կա, որ ինքն է զգացմունք այն օրեն։ Եվ մեկը այսպիսի շատ դառնացած ասում էր, որ ախր ինչու են այդպես անում, որ մենք չմասնակցելով որոշումներին այդ զգացմունքային, այդ, չգիտեմ, մի բան կոտրվեց, մի բան փլվեց, մի բան այլևս այն չէ, այդ զգացումը ունենանք ապրելով Կանադայում, ապրելով Ամերիկայում։ Այս երևույթը կա, որ կա հիասթափություն, բայց դրան զուգահեռ
ca naiv mai cali erevuit. Paterazmit zarac, amen mai ca izgorțov zbahvat, citem șat, etpes nahadzarun suner, ciunein irenkinencov, haia stani ca marța hiet capvat, pe mine catelem, dar bei nahadzarun suner, vor irenkinencov, asink în avanda gans piorchi caruisneri nahadzarun sunerecen. Asink IT volor timasna ghetneș, caru havac fens, tehcen miat caruis. E voroșem vor mit zevov pe care astanum în șormi banii năpasten, ocnen. Ese e revuit nelca. Uremen, e te asăți, mi tipă te revăs ne anche în ochere zgați muncain, cenșfați, citem, cotărvați vicea că unele micici o tarvelen. Miu stipa aine vor aveli șate în uzum gort nemțiun țavalel. E vierort, este pe șat în tanul asem, ha, vor te șat taro în alt tip pe linel, va zierort tip ne limptovarul țamp aine vor. Կապված չի եղել շատ Հայաստանին ու Արցախին, սրանք թերևս ավելի ոչ հայախոսները պիտի լինեն։ Գիտեն անշուշտ, որ ինչ-որ հարցեր եղել են, ինչ-որ պատերազմ եղավ, ինչ-որ հողեր Արցախում կորցրեցին եւ այլն, բայց շատ մանրամասնությունների չեն տիրապետում։ Եվ այս առումով, չգիտեմ, իրենց կյանքն էլ, որ երևի մեծ մասամբ ոչ հայկական, չգիտեմ, հարցերի մեջ է, այդ զգացմունքային մյուս ճնշված, կոտրված կողմը թերևս ավելի քիչ են իրենց մոտ։ Գիտեք, ես մի բան եմ նկատել, ես չեմ ուզում սա իհարկե ընդհանրացնեմ, որովհետև երբ ես գալիս եմ Սփյուռք, Սփյուռքյան տարբեր համայնքներ, ես հաճախ եմ լինում, հանդիպում եմ որոշակի խմբերի հետ եւ հավակնություն չունեմ ներկայացնելու Սփյուռքի տեսակետը, որովհետև նաեւ Սփյուռքի տեսակետ ասածն է շատ հարաբերական բան է, բայց մի բան է ակնառու, այդ շրջանակներում կա ակնհայտ հիասթափություն հայերի նկատմամբ։ Ես նույնիսկ կհամարցակվեմ ասեմ, մեղադրում են հայաստանցիներին օրինակ, որ լավ չկրվեցիք, պարտվեցիք, այսպիսի բան էլ եմ ես նկատել, դուք դա նկատում եք թե ոչ։ Ես իմ ուսումնասիրություններում, այսինքն վերջերս անցկացած այդ հարցազրույցների ընթացքում շատ չնկատեցի այդպիսի տրամադրություն, բայց սա միայն փոքր լոկալ այդ Կանադայում, ասենք, ես հարցազրույցներ էի անցկացնում, այնտեղի տպավորությունն է եւ նաեւ Միշիգանի տպավորությունը, որտեղ շփվում եմ այնտեղ հայ համայնքի հետ, ու այդպիսի տրամադրություններ չեմ զգացել շատ, բայց զգացել եմ, որ մարդիկ, ովքեր հետևում են սոցիալական մեդիային, այդպես ընդհանուր դիսկուրսներ Հայաստանի, որ Հայաստանում էլ կան, իրենք էլ Սփյուռքի մեջ վերարտադրում են, այսինքն գիտեք, դավաճաններ կային, մեր բանակը ուժեղ էր, բայց հենց դավաճանության պատճառով էր, որ մենք չհաղթեցինք, բայց որ այդպես զուտ մեղադրեն հայաստանցիներին, միայն անուղակի եմ զգացել, որ ինչպես արդեն ասացի, այդ հարցազրույցի մեջ, որ ասում են, մենք չենք մասնակցում որոշումներին Հայաստանում, բայց մեր վրա նույնչապ ազդում է, չգիտեմ, Հայաստանում կան Արցախում տեղի ունեցող իրադարձությունները։ Սա այս առումով, հա, երևի կան, չեմ ասի, որ չկան, որովհետև իմ այդ շփման շրջանակը կամ ուսումնասիրության վերջին տարիներում ավելի փոքրացել է, միայն Հյուսիսային Ամերիկան է, բայց այլ վայրերում թերևս կան։ Ինչպես պետք է Հայաստանը աշխատի Սփյուռքի հետ, ինչ ձևով պետք է աշխատի, որտեղ կան ավանդական Սփյուռքյան կառույցները, որոնք միշտ այսպես եղել են, նրանց հետ են աշխատել, բայց մենք գիտենք, որ Սփյուռքի միայն ոչ մեծ հատված է, որ կուսակցական է կամ ինչ-որ կազմակերպական Սփյուռք է, մյուսների հետ ինչպես աշխատել։ Ես շատ եմ կրկնում տարբեր հարթակներում, որ Սփյուռքը, ես չեմ պատկերացնում ներկայացուցչականություն կազմել Սփյուռքից եւ աշխատել ինչ-որ ներկայացուցչական համայնքի հետ կամ, չգիտեմ, ընտրված մարդկանց հետ եւ այդպիսով համարել, որ արդյունավետ աշխատում ենք Սփյուռքի հետ։ Իմ պատկերացումը Սփյուռքի հետ աշխատանքը շատ երկարաժամկետ ծրագրում է պահանջում, ռազմավարություն, որը չպիտի լինի, ասենք, 5, 6, 7, 10 տարի, ասենք ավելի երկար, եւ ընթացքում մարտավարություններ, բայց միշտ այն հարցը, որ ունեմ, ինչպես է պետք շարունակականություն ապահովել մեկ իշխանությունից մյուսը, քանի որ, չգիտեմ, ընտրություններից ընտրություն իշխանությունները կարող են փոխվել, բայց Սփյուռքի հետ աշխատանքը պահանջում է որոշ շարունակականություն եւ երկարաժամկետ թիրախավորում։ Հիմա տեսեք, ես ապրում եմ Միշիգանում, որը չի ասի մեծ, բայց փոքր համայնք էլ չի։ Մեծ մասը արդեն ամերիկահայերի 3-րդ, 4-րդի մասերումներ են։ Կան իհարկե Լիբանանից, Ստամբուլից, Հայաստանից եկածներ, բայց ավելի տեղական համայնքներ ներկա։ Հիմա այս մարդկանց կյանքում անգլախոսների Հայաստանը շատ քիչ է ներկա։ Գրեթե չկա Հայաստանը։
Երբ որ մարդկանց ասացի, որ գնում եմ Հայաստան գիրք, գիրքս լույս տեսնելու այնտեղ, մարդիկ ափսոսացին, որ անգլերենով չի, ուրենք չեն կարողանալու կարդալ։ Այսինքն, իմ պատկերացմամբ Հայաստանը կարող է ավելի ներկա լինել իրենց կյանքում, ժամանակ առ ժամանակ, չգիտեմ, ինչ-որ թեկուզ մշակութային ինչ-որ միջոցառումներով ներկա լինելու համայնքում, թեկուզ ասեմ, որ գիտեք, Հայաստանի այսինչ չգիտեմ, կամ նախարարությունը, կամ վարչությունը, կամ այսինչ կազմակերպությունը եկել է այստեղ և շատ է ուզում հանդիպել այսինչ մարդկանց հետ։ Գիտեմ, որ մեծ համայնքները դրանից շահում են, օրինակ Լոս Անջելեսը, որ Հայաստանի շատ է այսպես ունենում գնացող եկողներ, Բեյրութը, բայց ոչ հայախոս սփյուռքի հետ այսպես երկարաժամկետ իրենց ուղված այսպես աշխատանք ես չեմ նկատել ցավոք։ Հիմա տեսեք, մի խնդիր է մարդկանց բոլորին փորձել հայերեն սովորեցնել և նոր աշխատել հետները, բայց ես ասում եմ, դա ոնց որ գետին հակառակ ընթացքն է։ Եթե նպատակն է աշխատել սփյուռքի հետ, ապա հայերեն սովորացնել այդեղ դառնում է, չգիտեմ, երկրորդական աշխատանք։ Եկեք աշխատենք սփյուռքի հետ, առանց փորձելու իրենց մեր պատկերացրած ձևի հայ դարձնելու, հա՞։ Եթե հայախոս են, ուրեմն աշխատեն, եթե չէ, ուրեմն չաշխատեն։ Բացի դա, ընդհատեմ ձեզ, ամենակարևոր հարցը պետք է դնենք։ Ինչ ենք ակնկալում այդ աշխատանքից, չէ՞, երկ կողմանի ընդվորում։ Ինչու ենք ուզում աշխատել, ինչ են իրենք մեզ տալու և ինչ ենք մենք իրենց տալու։ Կարծում եմ, սա է գլխավոր հարցը, չէ՞։ Այո, անշուշտ։ Որտեղ շատերը մտածում են սփյուռք նշանակում է փող տանում ես, չէ՞։ Սա ես իհարկե պրիմիտիվացնում եմ, բայց այդպես է ընկալումը, ցավոք։ Իսկ սփյուռքն էլ արդեն ունի այդ ընկալումը, շատերը այսինքն ունեն, նորից չընթանացնեմ, բայց շատերը արդեն ասում են, որ մենք մեզ ասում են, գիտեք, մեր տպավորությունը Հայաստանից այն է, որ ասում են, մեզ փող տվեք, մի խառնվեք։ Այդպիսի տպավորություն, այո, շատերը ունեն սփյուռքում։ Հիմա տեսեք, ես պետք է աշխատել, որ այս տպավորությունները փոխվեն և մարդիկ հասկանան, որ երկուստեք փոխշահավետ է աշխատել միմյանց հետ։ Այսինքն, ինչպես կարելի է դրան հասնել, ես պատկերացնում եմ, որ պետությունը պիտի այս Հայաստանը պիտի ներկայացնի ոչ միայն պետությունը, այլ նաև Հայաստանը ողջ իր բազմազանությամբ։ Այսինքն, եթե ասում եմ, մեկը ձկնորսական կազմակերպություն ունի Սևանում, կարող է կապվել, չգիտեմ, սփյուռքում մի հատ ձկնորս մարդու հետ, որը տենց փորձ ունի և շատ է ուզում աշխատել ինչ-որ մարդկանց հետ, բայց չի ճանաչում ոչ մեկին Հայաստանում, այդպիսի տեղ էլ չգիտի, որ կարող է գալ դուրը ծեծել, ասել, գիտեք, ես հենց կազմակերպություն եմ ման գալիս։ Հայաստանը թերևս այդ միջնորդի դերը կարող է ստանձնել ու փորձել ստեղծել այնպիսի միջավայր, խրախուսելով, չգիտեմ, դրամավարկային կամ տարբեր քաղաքականությունների միջոցով, որ Հայաստանի ձկնորսական կամ, չգիտեմ, ուրիշ հարցերով զբաղվող մի կազմակերպություն ինքը շահագրգռված լինի սփյուռքից իր ոլորտից մարդ գտնել, ու թերևս շատերը ունեն այդպիսի կապեր ու ծանոթություններ և միասին աշխատել։ Սա արդեն կլինի, որ Հայաստանը մարդկանց կյանքում ներկա է առանց անպայմանորեն Հայաստանի կառավարության ներկայության, չէ՞, առանց Հայաստանի, որովհետև իշխանությունները կարող են փոխվել, բայց այդ կապերը, չգիտեմ, բիզնես, հասարակական ոլորտի և այլ կարող են շարունակվել, և իմ կարծիքով այստեղ է, որ շատ անելիք կա և շատ աշխատանք կա։ Մի կարևոր խնդիր կա, որ չենք կարող շրջանցել, սփյուռքյան կազմակերպությունները տարբեր իշխանությունների հետ ունենում են տարբեր հարաբերություններ, և դա ուղղակիորեն անդրադառնում է Հայաստան-սփյուռք հարաբերություններին։ Տեր Պետրոսյանի կառավարության տարիներին դաշնակցությունը գիտենք ինչ հարաբերությունների մեջ էր Տեր Պետրոսյանի, և դա ազդում էր։ Գիտենք ինչ հարաբերությունների մեջ էր Քոչարյանի և Սերժ Սարգսյանի վարչակարգերի հետ, ինչ տեղ ունեցավ։ Այսօր գիտենք նույն դաշնակցությունը ինչ հարաբերություններ ունի Նիկոլ Փաշինյանի հետ, սկզբում իհարկե կոալիցիայի կամ կառավարության մաս էր կազմում, բայց շատ շուտ հեռացավ։ Այ սա ինչպես հաղթահարենք, որպիսի խոչընդոտներ, հավելյալ խոչընդոտներ չստեղծվեն։ Եվ ես ավելին ասեմ ձեր թույլ տվությամբ, վերջին շրջանում սփյուռքյան որոշ կառույցներ Թուրքիա և Ադրբեջանի դեսպանների դեմ աշխատելու փոխարեն աշխատում են Հայաստանի դեսպանների դեմ։ Չեմ ասում լավ են անում կամ վատ են անում, ես իրականությունն եմ ներկայացնում։ Իհարկե։ Իմ պատկերացում քաղաքականության մեջ հակասություններ միշտ պիտի լինեն։ Բնական է, չգիտեմ, ցավոք թե բարեբախտաբար, բայց բոլոր երկրներում իշխանության մեջ այդ քաղաքական պայքարների մեջ սուր կողմեր լինում են։ Նույնիսկ երկրի ներսում, հիմա
արդեն հայրենիք սփյուռք հարաբերություններն ու մել կարելի է բնականաբար պատկերացնել։ Բայց եթե իմ պատկերացրած այդպիսի ռազմավարական երկարաժամկետ աշխատանքը կատարվելու լիներ սփյուռքի հետ, կարծում եմ շատ առումներով կարող էր ավելի մեղմ լիներ, քան կա հարաբերությունները, որովհետև պատկերացրեք մի իրավիճակ, որ բացի քաղաքականությունից, ընդհանրեն կուսակցության շարքային անդամներից շատերը Հայաստանի տարբեր կազմակերպությունների հետ աշխատում են եւ գիտեն, որ Հայաստանը կառավարությունը չէ։ Հայաստանը երկիր է, որը գոյություն ունենալու է անկախ այսօրվա իշխանությունից, անկախ վաղվա իշխանությունից, անկախ մյուսօրվա իշխանությունից։ Հիմա այս դեպքում դու արդեն ուրիշ կերպ ես վերաբերում երկրին եւ նրա բոլոր խորհրդանիշներին, դեսպաններին, չգիտեմ, այլ մարդկանց, պաշտոնյաներին, հատկապես երբ նրանք այցելում են Սփյուռք, հատկապես նրանք երբ քո այդպես քո համայնքի, քո երկրի մեջ են, չէ՞, որովհետեւ վերջով Սփյուռքը, Սփյուռքի երկիրը այլ է, Սփյուռքի երկիրը Հայաստանը չէ։ Հիմա այդպես եմ ես պատկերացնում, որ երկարաժամկետ կարելի է հասնել նրան, որ Հայաստանը մարդկանց համար դառնա այդ երկիրը, որ միայն քաղաքականությունը չէ։ Շատերը չասեմ, բայց Սփյուռքի որոշ կազմակերպությունների համար Հայաստանը քաղաքականություն անելու երկիրն է։ Նաև մի բան կա, որ անընդհատ կարծում եմ խանգարել է փոխադարձաբար եւ Հայաստանին, եւ Սփյուռքին, եւ հարաբերություններին, երբ որ ակնկալիքները շատ մեծ են եղել։ Ասենք Հայաստանում Սփյուռքից ունեցել են շատ մեծ ակնկալիքներ եւ փոխադարձաբար, եւ դա բերել է իհարկե հիասթափության։ Ինչպես պետք է ճիշտ աշխատել այս իմաստով։ Կարծեմ հիմնական խնդիրը միմյանց չճանաչելն է լավ։ Ըս Հայաստանի ակնկալիքները մեծ էին, որովհետև ենթադրությունը այն էր, որ հայրենիք Սփյուռք կապը դա, չգիտեմ, իվերուս տրված կապ է, այնտեղ աշխատելու ոչինչ չկա եւ Սփյուռքը բնական է, որ պիտի միշտ օգնի հայրենիքին։ Մինչդեռ հայրենիք հասկացությունը ինքը շատ բարդ հասկացություն է, այսինքն մեր ուսումնասիրություններից էլ գալիս է, որ մարդիկ հայրենիք ասելով շատ տարբեր բաներ կարող են հասկանալ, եւ նույնիսկ նրանք, ովքեր ասում են Հայաստանը հայրենիք է, դա անպայման չի թարգմանվում որևէ կոնկրետ գործողության։ Բայց վերադառնալու նախորդ կետին, ուզում էի մի բան ավելացնել։ Տեսեք, օրինակ դաշնակցությունը Սփյուռքի մեջ ինչ հսկայական գործ է անում տարբեր համայնքներ, որը միայն քաղաքականություն չէ եւ թերևս ավելի քիչ քաղաքականություն է, քան այլ բաներ։ Լեզվի պաշտպանության, ազգային խնդիրներ, անշուշտ։ Դաշնակցությունը, չգիտեմ, առանց դաշնակցության ես չեմ պատկերացնում ինչպես կարող են մեր մերձարարվելքի կամ մյուս վայրերի այդ համայնքները շարունակվել այսքան տարիներ, որտեղ շատ կարևոր գործ է։ Ավելին, հենց այդ սփյուռքներն էին, որոնք հետագայում սնեցին այլ երկրների սփյուռքներ, որպես շտեմարան նրանք տարիների ընթացքում Բեյրութը, Սիրիան, Հալեպը, այսինքն բավականին մեծ ներուժ տվեցին եւ հայկական կարողացան պահել արևմտյան աշխարհի սփյուռքը։ Նույնիսկ Միշիգանի նման ոչ հայախոս, այսպես ասեմ, համայնքի մեջ, երբ որ պատերազմի ժամանակ տեսնենք, ասենք երկու մեծ միջոցառում եղավ, մեկը դաշնակցություններ կազմակերպել, մյուս ռամկավարները, երկուսն էլ ազդեցիկ, բայց դաշնակցության մոտ երիտասարդության այդ ուժը, այդ ավիոնը, այդ բանը ավելի շատ կար, եկել հավաքվել էին Դետրոյթի մեջտեղը, չգիտեմ, անգլերենով այդ կոչերը, չգիտեմ, ամեն ինչը, աշխատանք կա, որը ոչ միայն քաղաքական է ու ավելի շատ ոչ քաղաքական է, այսինքն դաշնակցությունը շատ մեծ գործ է անում։ Բայց Հայաստանի մեջ եկեք տեսեք, դաշնակցության գործը միայն քաղաքական է, մեծ մասամբ քաղաքական է, ու այստեղ է այդ հակասությունը, որ երբ հարցը վերաբերում է Հայաստանին, դրսի դաշնակցականները այնտեղ մենակ քաղաքականություն են տեսնում, ուրիշ ինչ կա անելու։ Եկեք Հայաստանը բացենք բոլորի համար, ասենք, որ այստեղ միայն քաղաքականության երկիր չէ, եկեք ուրիշ բաներով զբաղվենք նաև։ Ով է ներկայացնում Սփյուռքը, կամ եթե ավելի բանով ասենք, հա, սա ես չեմ ուզում ծաղրական հնչի իհարկե, բայց Սփյուռքի հեռախոսահամարը ո՞րն է, եթե այսպես ձևակերպում, դա որտեվ սա մի հարց է, որ մենք չգիտենք, երբ ասում ենք Սփյուռք, ո՞ւմ նկատի ունեն, ի՞նչ նկատի ունեն, թե գուցե հենց այսպես հարցը այսպես դնել, սխալը հենց այդտեղ է։ Ես թերևս համաձայնվում եմ հենց վերջին կետի հետ, որ չգիտեմ, Սփյուռքը չի կարող հեռախոսահամար ունենալ, այսինքն Սփյուռքը խումբ չէ, Սփյուռքը կազմակերպություն չէ, Սփյուռքը ծրված մարդկանց, այսպես ամբողջությունն էլ դժվար է ասել իրենց նկատմամբ, որտեվ շատ բազմազան ու տարբեր է։ Հիմա տեսեք, ես այս գրքում ներկայացված հոդվածների կարդալուց հետո մարդը կարող է պատկերացնել, որ Սփյուռք ասված այնքան
բազմազան, բազմաշերտ է, սպարերն էլ գիտեք, բովանդակությունից զրկվել են, այնքան են սփյուռքը ասել, բազմաշերտ, բազմազան է, բայց իրականում այդպես չմտածելով, չէ, իրեն մասին։ Բայց չէ, իմ համոզմամբ անհնար է սփյուռքում ներկայացուցչական մարմին ստեղծել, անհնար է, որովհետև տարբեր երկրներում դժվար է ասել, թե ով է հայը։ Այսինքն մարդիկ ինքն իրենք իրենց հայ կարող են համարել, եկեք մի հետաքրքիր օրինակ բերեմ։ Բոստոնում անցկացված ուսումնասիրություններից, հարցազրույցներից մեկում մարդը ինձ ասաց, գիտեք, ես ամերիկացի հայ եմ, American Armenian։ Ես իրեն հարցրեցի, բայց Ամերիկայում ավելի ընդունված է Armenian American ասել, ինչու ասացիք American Armenian։ Ասաց, որովհետև ես առաջինը ինձ ամերիկացի եմ զգում, հետո հայ։ Հիմա այս նույն պատմությունը ես ներկայացնում եմ մեկ այլ տեղ, որտեղ հայախոսներ կան, մեկը վերկացավ, ասաց, դա ի՞նչ հայ է։ Այսինքն հիմա տեսեք, եթե ինչ որ մի խումբի հանձնարարենք, դուք որոշեք ովքեր են հայերը, մի մեծ զանգված դուրս կմնա։ Եթե ոչ ոքի չհանձնարարենք, գիտականորեն փորձենք հասկանալ ովքեր են հայերը, այ տեսեք, ես ամերիկացի գծիկ հայ, կամ հայ գծիկ ամերիկացի, ես մարդկանց չգիտեմ մենք ոնց ենք հաշվելու կամ չհաշվելու, որովհետև այդպիսի վիճակագրություն մարդահամար ոչ միտեղ չկա, որ ով է հայը, ով է հայը, ով է հայը, այո։ Դրա համար սփյուռքի սահմաններն էլ արդեն սենց շատ-շատ անորոշ են, ու երբ որ ասեն, գիտեք, ներկայացուցչական կլինի, երբ որ կան գրանցվեն, ես հայ եմ եւ ընտրեն, մյուսները ովքեր չկան, չեկան, չգրանցվեցին, էլի բացառեցինք նրանց։ Ես միշտ կողմ եմ ներողություն, ավելի ներառական է, այսպեսի մեծ քաղաքականությունների սփյուռքի հետ լայն աշխատելու հարցում, որ բոլորին փորձենք ներառել ըստ իրենց կարողությունների, ըստ իրենց ցանկությունների, ըստ իրենց հայ զգալու, լինելու, ապրելու աստիճան։ Մենք կարող ենք սահմանել եւ բնութագրել այսօրվա սփյուռքը, թե ոչ։ Եթե ասում ենք, որն է սփյուռքը, ինչ որ բնութագրիչներ կարող ենք տալ, թե ոչ։ Իհարկե, ընդհանուր կարող ենք ասել, որ սփյուռքը տարբեր երկրներում ապրող այդ երկրների քաղաքացիներ նախ եւ առաջ, այդ երկրներում մի քանի սերունդներ արդեն շարունակականորեն ապրող, իրենց այս կամ այն իրավիճակում հայ համարող մարդիկ են, գումարած Հայաստանից վերջին տարիներին գնացած դեռևս Հայաստանի քաղաքացիները, նրանց ժառանգները, եւ այս ասելով արդեն տեսանք, թե ինչ տարբեր խմբերի մենք նկատի ունեցանք սփյուռք ասելով։ Հայաստանի քաղաքացին էլ սփյուռք է Ֆրանսիայում, Ֆրանսիայում 4-5 սերունդ ապրած, չգիտեմ, մարդու ժառանգներն էլ սփյուռք են։ Եվ նրանք ընդհանուր ինչ կարող են ունենալ, շատ դեպքերում բացի հայ, իրենց հայ կոչելուց կարող է ուրիշ ընդհանուր ոչինչ չունենան։ Եվ վերջում, ինչպես անենք մենք նաև լրատվական աշխարհի մարդիկ, որպեսզի լսվի այն մարդկանց ձայնը, որոնք կարևոր գործ են կատարում կամ չեն կատարում, բայց որոնց գործը, որոնց անունը չի լսվում, հիմնականում լսվում է դաշնակցություն, ավանդական մյուս կուսակցություններ, բարեգործական, առաքելական, կաթոլիկ բողոքական եկեղեցիներ եւ մի քանի այսպես կառույցներ, որոնք համահավաք ներկայացնում են, մաս են կազմում, Հայաստան համահայկական հիմնադրամի, բայց շատ ավելի լայն է սփյուռքը եւ որոնց ձայնը չի լսվում, ինչ անենք, որ այդ ձայները լսվեն։ Գիտեք, ես շատ կուզեի այդպեսի մի ֆորմատ հաղորդման, երբ նկարանող խումբ կգնար տարբեր քաղաքներ, տարբեր երկրներ, ուր մենք ունենք սփյուռքներ, եւ կփորձեր հանդիպել տարբեր տեսակի հայերի հետ, եւ իրենց միջավայրում, իրենց գործի մեջ, իրենց տանը, իրենց տեղ նկարահանեն, փոքրիկ այդպես նկարահանումներ կատարեն, եւ մենք ստեղծենք եւ հասկանանք, թե եկեք հասկանանք, հիմա Ֆրանսիայում, Փարիզում ապրող հայերը ինչպիսին են, այնտեղ լինեին ֆրանսախոս հայեր, ֆրանսերենով խոսային, պատմեին իրենց առօրյա անջատեմ աշխատանքի եւ այլի մասին, Լիբանան գնայինք, լինեին արաբախոս հայեր, որովհետև Լիբանանը մեր մտքում է հայախոսության հիմնական այսպես կենտրոնն է եղել, բայց մենք մոռանում ենք, որ այնտեղ արաբախոս հայեր կան։ Գնայինք Արգենտինա, որտեղ իսպանախոս հայեր շատ կան, եւ հասկանանք, ինչպես են իրենք ապրում։ Եվ տեսեք, հիմա եթե մենք այսպեսի հաղորդման շարք ունենայինք, որ ամեն շաբաթ հաղորդում ենք, նայում ենք, տեսնում ենք, որ իսպաներենով ինչ-որ մարդիկ են խոսում, բայց դրանք հայ են։ Հետո չգիտեմ, ֆրանսերենով են հայեր խոսում, արաբերենով խոսում են հայեր։ Մեր պատկերացումը սփյուռքի նկատմամբ լրիվ կփոխվեր, ու մենք չենք հասկանա միայն դաշնակցություն, ռամկավար, չգիտեմ, կռիվներ սփյուռքի մեջ եւ այլն։ Մենք կտեսնեինք սփյուռքը, որն է
այնպես ինչպես որ կա, ոչ թե որևէ մեկի պատմելով։ Շնորհակալ եմ, որ եկաք Ալիք Մեդիայի տաղավար։ Հիշեցնեմ, զրուցում էի Վահե Սահակյանի հետ, Միացյալ Նահանգների Միշիգանի համալսարանի հայագիտական հետազոտությունների կենտրոնի գիտաշխատող, նրա խմբագրմամբ լույս է տեսել Սփյուռքագիտություն քննական անթոլոգիա հատորը, որտեղ ներառված են ոչ հայկական սփյուռքի մասին կարևոր ընտրված հոդվածներ։ Շնորհակալ եմ, որ եկաք Ալիք Մեդիա, շարունակեք հետևել մեզ։